Որսի ձեր վնասն եք ասում, որ ծրագիրը հետաձգվում է, այսքան պետությունը իր վնասն է, բայց վնասն է հարցը։ Դուք որոշում եք ասենք, դից կարան, հա, ամեն տարի գանք ասենք, թե երկու ամսից առաջ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Արարատի մարզի Վեդիի ջրամբարում էր, արձանագրեց խնդիրներն ու հորդորեց ժամկետի մեջ տեղավորվել։ Ջրի առկայությունը խոսում նրա մասին, որ ջրամբարը ընդդիմ վիճակում է, ջուր չի փակվում։ Վեդիի ջրամբարը Հայաստանի պատմության մեջ զրոյից կառուցվող ամենախոշոր նախագծերից է։ Հիմնական պատվարի 85 մետրից 74 մետրը և երկրորդ պատվարի 17 մետրից 10 մետրը արդեն կառուցվել է։ Ջրամբարի շինարարությունը նախատեսվում է ավարտել մինչև տարեվերջ, ծրագրի արժեքը 90 միլիոն եվրո է։ Վեդիի ջրամբարի շահագործումը կապահովի անխափան ինքնահոս ոռոգում 3200 հեկտար հողի համար, որից 3000 հեկտարը նոր է դառնում մշակելի։ Արդեն փոքր Վեդիում Նիկոլ Փաշինյանը հանդիպեց բնակիչներին, ծանոթացավ խնդիրներին, որոնք հիմնականում խաղողի մթերման գործընթացին էին վերաբերում։ 10 տոննա խաղող անցած տարի հենց իր ռոքերին էր, չէ՞, Աբրամյանց տարան վերի թափին գետին։ Էկոնոմիկայի նախարարի տեղակալ Արման Խորջյանը պարզաբանեց, որ խնդիրներն արտաքին շուկայում ծակած հարցերով են պայմանավորված, քանի որ հայկական կոնյակի 90% արտահանվում է, հիմնական մասը Ռուսաստանի Դաշնություն, որտեղ գնող ունակությունն ընկել է ռուբլու փոխարժեքը նույնպես։ Վարչապետը շեշտեց, որ կառավարությունը կքննարկի խնդիրներն ու կփորձի գտնել անհրաժեշտ լուծումներ։ Նույն համայնքում Նիկոլ Փաշինյանը ծանոթացավ նաև 400 աշակերտի համար նախատեսված դպրոցի շինարարական աշխատանքներին։ 2022 թվականից սկսած շինարարությունը նախատեսվում է ավարտին հասնել 2024-ին։ Ծրագրին պետական բյուջեից 1 միլիարդ 872 միլիոն դրամ է հատկացվել։ Կառավարության ղեկավարը եղավ նաև Վեդի ալկո ընկերությունում, ծանոթացավ առաջիկա ծրագրերին և խաղողի մթերման աշխատանքներին։ Դեղցուտի դպրոցի շինաշխատանքներն ավարտվում են, բայց նկատվել են բացողումներ։ Վարչապետը քաղաքաշինության կոմիտեի առջև խնդիր դրեց ստեղծ ժամկետում վերացնել թերությունները։ Դպրոցի հիմնելու համար պետբյուջեից հատկացվել է 960 միլիոն դրամ։ Այս նույն շենքից տասնյակներով, եթե ոչ հարյուրներով սարքելու են հնարավորություն։ Լավ, մի քիչ գնա թերություն, նախ շտկենք թերությունը, բայց երկրորդն է խորանանք պատճառը հասկանալ։ Արտաշատի մանկապատանեկան համալիր մարզադպրոցի հիմնանորոգման աշխատանքներն էլ ընթացքի մեջ են։ Ծրագրի ընդհանուր արժեքը մոտ 617 միլիոն դրամ է։ Մարզադպրոցի հիմնանորոգման աշխատանքների ավարտից հետո քաղաքը պատրաստ կլինի ընդունել միջազգային մրցաշարեր։ Բարձրացած զողացար, այդ հաշվածները մենք 90% ունենք, մնացածը ձեր կտերում։ Ցավ ունենք։ Վարչապետին ներկայացվեց նաև Արտաշատ համայնքի փողոցների նորոգման ասֆալտապատման աշխատանքները։ Բարև ձեզ, շնորհավոր ձեր փողոցը։ Բարև ձեզ, բարևեցի ձեզ։ Սուբվենցիոն ծրագրի ընդհանուր արժեքը 2 միլիարդ 217 միլիոն դրամ է, ավարտման արդյունքում Արտաշատ քաղաքը կունենա մոտ 6-8 կիլոմետր ասֆալտապատ ճանապարհ։ Այնուհետև վարչապետն այցելեց Վերինդվին, համայնքները ներկայացրին փողոցների լուսավորության անցկացման աշխատանքները, 55%-ն արդեն կատարված է, սուբվենցիոն ծրագրի ընդհանուր արժեքը 36.8 միլիոն դրամ է։ Նրանք, որոնք խոշորացված են, բայց ազգային ծրագրամասնություն ունեցողությամբ հիմնական ազգային ծրագրամասնություն են, իրենք սուբվենցիայի բանաձև փոխեն, այսինքն միատել գործակից, ասենք օրինակ պլյուս 10%։ Մղջան գյուղում վարչապետ Փաշինյանը Արտաշատի ավտոշուկայի պայմաններին ծանոթացավ։ Պատասխանատուները ներկայացին, որ աշխատանքներն ամբողջությամբ կատարվել են։ Մասնավոր ներդրում այն ծրագրի ընդհանուր արժեքը 8 միլիոն դոլար է։ Ծրագրի արդյունքում շուրջ 11 հեկտար հողամասի վրա գործելու է ավտոշուկա, որտեղ առկա է նաև հաշվառման քննական բաժանմունք։ Ավտոշուկայի հարակից տարածքում գտնվող ներքին գործերի նախարարության ճանապարհային ոստիկանության ծառայության Արտաշատի հաշվառման քննական բաժանմունքում Նիկոլ Փաշինյանին ծանոթացրին վարորդական իրավունքի վկայականի գործնական քննության համար նախատեսված ավտոդրոմի պայմաններ, քննական մեքենաների տեխնիկական հնարավորություններին։ Ամբողջական պրոցեսը նկարահանում է։ Այսինքն որ հետո ուզենանք ստուգենք քննության օբյեկտիվացիա։ Այո, պահում է։ Կարող ենք ստուգել։ Այո, պահում է։ Արդեն մասիսում վարչապետ Փաշինյանը բժշկական կենտրոնի կառուցման աշխատանքներին ծանոթացավ։ Շինարարական աշխատանքներն ընթացքի մեջ են, ծրագրի արժեքը 2 միլիարդ դրամ է։ Այս պոլիկլինիկան ուղղել հիվանդանոցը հաստաչել այս բանին։ Շատ կարևոր է ամեն ուղակի գործառութային այդ հիվանդանոցային հատվածը ճշտել։ Այսինքն ամբուլատորիան մինչև որ պետք է մարդուն ուղեկցի պոլիկլինիկան, բանի համայնքային բժշկական կենտրոնը եւ որը արդեն պետք է գնա հիվանդանոցային։ Կառավարության ղեկավարը համայնքի թիվ 3 Մսուր մանկապարտեզի շենքի կառուցման ընթացքին էլ ծանոթացավ։ Շենքն ամբողջությամբ կառուցվել է, ընթանում են ներքին հարդարման աշխատանքները։ Ծրագրի արժեքը 276.5 միլիոն դրամ է։ 50% կառավարության և 50% համայնքի ներդրմամբ կառուցվող մանկապարտեզի նախագծային հզորությունը 4 խումբ է 120 տեղով։ Գույքը ասեն համայնքը պատրել է
Հուսով եմ, որ այդ 270 միլիոնից ինչքանն է կառավարությունը ֆինանսավորել։ 70%։ Երկրի ղեկավարը Վաղարշապատ մասից հանրապետական նշանակության ավտոճանապարհի 5 կիլոմետր հատվածի հիմնանորոգման աշխատանքներին ծանոթացավ։ Ծրագրի արժեքը 875.7 միլիոն դրամ է։ Նիկոլ Փաշինյանի հաջորդ կանգառը Մասիսում ֆերմերի կողմից պետական ծրագրով հիմնված խելացի անասնագոմներ։ Նախ ես հաստատա, որ սորտերի Վարչապետ Փաշինյանին մանրամասն ներկայացվեց ծրագրի ընթացքն ու արդյունավետությունը։ Վարչապետը ողջունեց ֆերմերի կողմից ծրագրի մասնակցությունն ու պատասխանատուներին հանձնարարեց գյուղացիական տնտեսությունների շրջանակում կոնկրետ օրինակներով ակտիվորեն ներկայացնել ծրագրի արդյունավետությունը։ Մարդիկ տեսնեն, որ կարա այն, որովհետև կարևոր արդեն տեղ կա, որ ասեն, որ ասում եք խելացի անասնագոմ, այդ միտեղը գիտենք։ Այցի ավարտին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հարգանքի տուրք մատուցեց հանուն հայրենիքի կյանքը նվիրաբերած հերոսների հիշատակին։ Անի Օհանյան, Լուրեր։